մեր հաջորդ հյուրը Մովսես Պողոսյանն է, Միհիանալի անձնավորություն, որը հանդիսանում է գերմանական կարմիր խաչի Բադեն-Վյուրտեմբերգի, ճիշտ եմ արտասանում, մասնաճյուղի ղեկավարը, նաև աղետների ռիսկի նվազեցման ազգային պլատֆորմի տնօրենն է, նաև 89 թվականից տարբեր երկրներում մասնակցել է փրկարար ջոկատների աշխատանքին, մի խոսքով, ոնց որ ասեցի, մի հիանալի անձնավորություն, և այսօր նա կխոսի շատ հետաքրքիր տեսանկյունից, նա կբացատրի ինչպես պետք է մեր ցանկությունները, երազանքները դարձնենք իրականություն, լինելով այն փոփոխությունը, որը ուզում ենք տեսնենք մեր շուրջ։ Էդեք չէ ուզում։ Շնորհակալություն, խնդրեմ, համեցեք։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, Սերգեյ, շատ հաճելի ներկայացման համար։ Բարև ձեզ։ Ուղղակի իմ պաշտոնը կամ կոչումը ներկայացնելուց դրանք տարանջատ եք, դրանք երկու տարբեր բնագավառներ են կամ երկու տարբեր ուղություններ, բայց համադրված իրար հետ։ Թագագինի բարեկամներ, բնականաբար շատ դժվար է այս պահին ելույթ ունենալ ձեր առջև իմ նախորդ բանախոսներից հետո։ Թվում է, թե ամեն ինչ ասված է, թվում է, թե ամեն ինչ շեշտադրված է։ Հատուկ հուզմունքի պատճառ է այդ ամեն ինչը լսելը, բայց ես կփորձեմ կարգավորել հուզմունքս և դիմել ձեզ։ Այսօր իմ հիմնական նյութը, որ կուզենայի ձեզ մատուցել, դա այն է, որ յուրականչուր անձ, յուրականչուր ես կարող է բերել փոփոխություն միջավայրում։ Կամ, այսպես կոչված, եսի և անատի հարաբերակցությունը։ Բնականաբար, ցանկացած ես արմատով բարակապակցություն, միշտ չի, որ դրական է ընկալվում, ենթադրենք եսասիրությունը, բայց այս պարագայում ես կուզենայի եսը, ով կարող է դա անել, եթե ոչ ես, ով կարող է ավելի լավ անել, քան ես, այս տեսակետից նայելով, ես կուզենայի մի քանի օրինակներ բերել, որ անհատը իր եսով, իր անհատի կերպարով կարողացել է այնպիսի փոփոխություններ մտցնել կյանքում, որոնք դրանք այսօր դառել են համամարտկային արժեքներ։ Ենթադրենք վերցնենք մեկ օրինակ կարմիր խաչի միջազգային շարժման պատմությունից։ Հիմա դա ձեզ բոլորին է հայտնի, սակայն մինչև 1859 թվականի հունիսի 24-ը կարծես թե չկար նման շարժում, և իրոք չկար մինչև 64 թիվը, մինչև 70-ը, 1800-ականների մասն եմ խոսում։ Բերում եմ Անդրի Դյունանի օրինակը, շվեցարական մի պարզ վաճառական, որ իր բիզնես հարցերով ուզում էր տեսնել Նապոլյոն III-ին, և ինքը հայտնվեց մարտի դաշտում, վերջապես 3 ամփորձ անհաջող փորձերից հետո ինքը հայտնվեց այնտեղ, որտեղ ավստրիական և ֆրանսիո-իտալական բանակի արճակատմից հետո 40,000-ից ավել մարդ զոհված, տուժած, անտեր մնացած էին դաշտում, ուրիշ ոչ մի բան, և այդտեղ հնչեց մի բան, մենք եղբայրներ ենք, Տուտի Ֆրատելի, դա Անրի Դյունանն էր, որը այդ կոչով համախմբեց շրջակա բոլոր գյուղերի տիկնանց և սկսեց օգնություն ցուցաբերել, առաջին օգնություն իմիջայլոց, բոլոր տուժածներին, առանց խտրականության ինչ բանակի, ինչ հակամարտող կողմեր էին, այստեղից սկսվեց մի շարժում, որը այսօր կոչվում է կարմիր խաչի միջազգային շարժում։ Երկրորդ օրինակը նույնպես առաջի օգնությանն է վերաբերվում, որը արդեն իմ անձնական փորձից է, բայց արդեն պարոն Մաթեոսյան 1999-2000 թվականներին է վերաբերվում, երբ մենք կարմիր խաչի կամավորներս նշում ենք մի շատ կարևոր օր։ Մենք նշում ենք այն մեծ հաջողությունը, որ վերջապես մեր կրթության և գիտության նախարարության թույլտվությամբ մտել ենք մանկապարտեզ, մանկապարտեզի երեխաների հետ խաղացել ենք առաջին օգնություն և մեր լավագույն հրանգիչներին պարգևատրում ենք։ Ակամա ներս մտավ միտիկին, ներկայացավ որպես մանկապարտեզի տնօրեն Աչափնյակի և խնդրեց ելույթ։ Բնականաբար առողակարգից դուրս կամավորներ ենք թույլ տվեցինք։ Ելույթի ժամանակ նա բերեց մեկ օրինակ, որը կուզենայի անպայման ձեզ հետ կիսվել։ Հետևյալն էր, նա ասաց, որ մի քանի օր առաջ մանկապարտեզում տեղ ունեցավ մի սարսափելի երևույթ, դաստիարակը երկար ժամանակ արյունահոսում էր կտից, և չէին կարողացում դատարացնել և հրավիրել էին շտապօգնությանը, դուք պատկերացրեք 99 թիվ, դեռևս ինչ դժվարությամբ է շտապօգնությունը տեղ հասնում, սակայն հասնելուց և հետ նույնպես արյունահոսություն չեն կարում դատարացնել, սակայն մանկապարտեզում կար մի չարաճիճի բալիկ, որ ամեն ինչում խառնվում էր, գորիկ է, որպիսի գորիկին հանգստացնեն, գորիկ անտար, ես կարող եմ օգնել, թույլ տվեք օգնեմ, դաստիարակչուհին խնդրում է թույլ տվեք օգնել,
Եվ գիտեք, մինչ այդ ամեն ոք, ամեն շարժում առաջարկում էր, սակայն Արնասին չէր դատարում։ Գորիկ ուղղակի ասեց, պետք է սեղմել քեթայի մատը, մի քիչ առաջ նստել, սառը դնել ծոծրակին։ Պատկերացնում եք, թե Աստծո կամոք, թե ճիշտ քայլերի շնորհիվ Արնասին դատարեց։ Եվ այդ տիկինը, մանկապարտեզի վարիչը, եկել էր շնորհակալություն ասելու, որ փոքրիկ Գորիկի ճիշտ հմտության կիրառման արդյունքում փրկվեց Մարդուկյան կամ այսպես կոչված տարապանքը նվազեց։ Մեկ օրինակ է, չէ՞, մի պարզ օրինակ երեխայի, սակայն այդ երեխան հիմա իմ այսպես խոսում, բայց հիմա որ գումարում եմ 4-ին մոտարապես 17, նշանակում է 20-21 տարեկան արդեն երիտասարդ է, որ մտել է կյանք արդեն իր ձեռք բերած գիտելուկով եւ հմտությամբ։ Այսինքն նա արդեն կյանքում իր եսով կարող է որևէ փոփոխություն մտցնել։ Եվ այստեղ կուզենայի մեկ այլ հարցադրում տալ։ Ինչ է կարծում, արդյոք ամեն մի ձեռքբերում ու հաջողություն է պայմանավորված նյութական մեծ արժեքների կիրառմամբ, ծախսմամբ։ Թույլ տվեք բացառել եւ ասել ոչ։ Հավատացեք, մանավանդ Հայաստանի պայմաններում շատ արդյունքների դուք կհասնեք, ձեռքբերումներ կունենաք, եթե կարողանաք այդ սկզբունքով առաջնորդվել։ Ով կարող է անել դա ինձանից բացի, իմ եսից բացի, այս տեսակետից շատ հաջողություններ, շատ ձեռքբերումներ ուղղակի դատապարտված են հաջողության, քանի որ դուք հավատում եք, ունեք գաղափարակիցներ եւ գնում եք առաջ։ Ես գալով մանկական մեր ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի ձեռքբերումներին եւ ընդհանրապես այսօրվա միջոցառմանը, կուզենայի մեկ հատուկ բան նշել այս լույսի ներքո։ Այսօր Հայաստանը գրագետ է ներկայանում ամբողջ աշխարհին աղետների ռիսկի նվազեցման տեսակետից։ Չունենալով մեծ նյութական ռեսուրսներ եւ ամենահարուստ երկիրը չլինելով աշխարհում, հավատացեք, ԱՌՆ բնագավառում, աղետների ռիսկի նվազեցման բնագավառում Հայաստան ինքը արդեն վաղուց առաջատար է եւ մեր փորձը սկսում են արդեն կիրառել այլ նմանատիպ երկրներում։ Եվ դա ինչի արդյունքն է։ Այստեղ նույնպես յուրաքանչյուր բնագավառում, յուրաքանչյուր տեղ կան անհատներ, որոնք շատ լավ գիտակցում են իրենց խնդրի, իրենց կարևորության էությունը։ Եվ այսպես Սենդայի այս տարվա համաժողովը, որը քննարկում էր ամբողջ աշխարհում ես մեր փոքրիկ մոլորակի խոցելիություն աղետների ռիսկի տեսակետից, Հայաստանի փորձը նույնպես կիրառելի եւ ընդունելի մատուցվեց, որտեղ իրոք թույլ տվեք շնորհակալություն հայտնել մեր այս առումով բոլոր մասնակիցներին։ Եվ երբես ձեզ դիմում եմ, ասում եմ, թանկագին իմ գործընկերներ, ոչ թե պարոնայք, ոչ թե տիկնայք, ոչ թե երեխաներ, թանկագին իմ գործընկերներ, որովհետև այսօր ձեր կողմից դրված, ձեր կողմից վերցրած ամեն ինչը հետո էլի ծառայելու է մեր ժողովրդին, մեր ապագային, մեր զարգացմանը։ Այս տեսակետից, երբ 2010 թվականին հիմնադրվեց աղետների ռիսկի նվազեցման ազգային պլատֆորմը, այդտեղ հավաքվեցին կառույցներ, հրավիրվեցին կառույցներ, պետական եւ ոչ պետական, որոնք բոլորը կարծես թե առանձին ուղություններ էին, սակայն գնում էին իրենց ուղություններով եւ թվում էր թե չի կարելի այդ ամեն ինչը մրցակից լինելով դարձնել համագործակից։ Եվ տեսեք, դա ստացվեց։ Դա ստացվեց, որովհետեւ այս փահը, որ մենք նստած ենք, նույնպես մի հատ փոքրիկ պլատֆորմ ենք, մեր բոլոր առանձնատկություններով, վերջի շարքի այն կարմիր տղայից մինչեւ առաջի շարքը, մենք բոլորս այդ պլատֆորմի մասնակիցներն ենք եւ շատ կուզենայինք, որ արդյունքում իմանալ, գնահատել այն դերը, թե ով եմ ես, որտեղ իմ տեղը եւ ինչ կարող եմ ես անել իմ երկրի համար։ Եվ այստեղ շատ կարևոր ուզում եմ եւս մեկ անգամ կարևորել պարոն Մատովոսյանի այն թեզը, որ իսկ մեր անձնական օրինակը, իմ եսի օրինակը, ինչպես այն կարելի է ծառայեցնել։ Հավատացեք, որ յուրաքանչյուր մեզանից, յուրաքանչյուր ոք կարող է ընդգծել եւ կարեւորել իր կերպարով, իր անձնական շարժու ձևով, իր բնավորությամբ կարեւորել աղետների ռիսկի նվազեցումը եւ իր կյանքը կառուցել այդպես։ Եկեք մի պահ պատկերացնենք, թե մենք որտեղ ենք։ Այս պահին այս միջավայրում ենք, մի քիչ առաջ տան ենք, դպրոցում ենք, աշխատանքի վայրում ենք, բոլոր տեղերում էլ, եթե որևէ բան պատահի, ապա պատահում է քո ծանոթին կամ քո բարեկամին, քո հարազատին, քո կողմերուն ու քո գործընկերին։ Այդ պահին առաջանում է մեկ այլ բան, որը կոչվում է կարեկցանք։ Իսկ ինչ է կարեկցանքը, դա մարդուն, ընկերոջը, հարազատին օգնելու քո ցանկությունն է, որը միայն համամարտկային արժեք է։ Այս բաներից ելնելով կարելի է այսօր մտորել եւ ասել, իսկ ես իմ կերպարով, իմ քայլերով, իմ փորձով ինչպես եմ կարողանում կառավարել կամ օգնել աղետակայուն, անձ ունենալու գործում, ընկեր ունենալու գործում, ընտանիք կամ համայնք ունենալու գործում,
այս բանը աղետակայուն մշակույթ ունենալու անհրաժեշտությունն է կարևորում, որտեղ յուրաքանչյուր անձ իր օրինակով կարող է բերել իր ներդրումը, որպիսի մեր ընտանիքը, մեր դպրոցը, մեր գործը տեղը, մեր հանրապետությունը, մեր համայնքը լինի աղետակային։ Վերջի վերջո հավատացնում եմ ձեզ, Հայաստանը շատ բազմազան աղետների, վտանգների ենթակա երկիր է, սակայն դրա հետ կարելի է ոչ թե պայքարել, ապրել ներդաշնակ և ներդաշնակորեն էլ հաղթել այդ բոլորին։ Ելնելով մեր անձի կերպարից, թե ինչպես կարող եմ դա անել ես, ինչպես կարող է իմ օրինակը օրինակ ծառայել իմ որդուն, ինչպես կարող է իմ որդու օրինակը օրինակ ծառայել իր որդուն։ Սա է հիմնական այն թելը, որը օգնում է մեզ ձևավորելու աղետակայուն մշակույթ, որը այսօր և անհրաժեշտություն է, և արդեն փաստ է, որ Հայաստանն ունի։ Թանկագին իմ գործընկերներ, կցանկանայի մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնելու այս ամեն մի նախաձեռնությունների, ընդգծել հետեւյալը. ամեն ոք թող իր տեղում մտածի, իսկ եթե ոչ ես, ապա ով դա կարող ունել, և կտեսնեք, որ դուք եք այն չեմպիոնը, որ կարող եք փոխել միջավայրը, իսկ փոխել նշանակում է բարելավել, ավելի բարեկեցիկ և ներդաշնակ դարձնել։ Շնորհավորում եմ բոլորիդ այսօրվա կապակցությամբ։